Իսկ հիմա ամենակարևորը, ուզում եմ անդրադառնամ այդ բոլոր տղա երեխաների ծնողներին։ Ձեր երեխաներին խզիկ եք դաստիարակել, որտեղ այնտեղ բացարձակ մի հատ գոնե տղա ես չտեսա։ Ես տեսա մենակ կնանիք երեխեքի տեսքով, որ կնգա նման, աղջկա նման, ճպ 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 իրար հերջ էին տալին, ինձ արագ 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 էին պատմում, ուրախանալով, զվարճանալով, ոնց որ վերջում մի հատ բուլկի պետք է իրանց նվիրեին։ Ձրի բան պետք է ստանային, արագ արագ արագ։ Ձեր տղա երեխեքին թույլ մի տվեք, կործանվեն հիմիկվանից։ Նախ հարգանքս ուզում եմ բոլոր աղջիկների մամաներին, իրոք հալալա ձեզ, այսինքն տղա աղջիկներ եք դաստիարակել, որովհետև այնտեղ տղա երեխա չտեսա, բայց տեսա, որ մենակ այնտեղ տղաներ էին, աղջիկ բացարձակ չկար։ Ինչքան որ ես նայեցի, աղջիկ երեխա չտեսա, կամ որ աղջիկը տենց ոգևորված պատմեր։ Բոլոր տղաները իրանց, չգիտեմ, կնանիքից չէիք տարբերվում։ Դուք այն լաչառ փողոցային կնանիքից բացարձակ չէիք տարբերվում։ Ու դա ձեր մեղավորությունը չի, դա ձեր մամաների մեղավորությունն է, ձեր դաստիարակողների մեղավորությունն է։ Նենց որ ծնողներ ջան, հիմիկվանից ձեր երեխաներին տղա մեծացրեք, որովհետև իրանք ապագա զինվոր են, ապագա հայր են, սերունդը մի փչացրեք, որ տղա հասկացությունը չկործանվես աշխարհիս երեսից։